Ադրբեջանական լրատվամիջոցները հերթական անհիմն ցնծության մեջ ընկած վաղ առավոտից գրում են Հայաստանի ազգային հերոս կապիտան Ռուբեն Սանամյանի իբր զոհվելու մասին։ Մերձիշխանական կայքերը նախանձելի եռանդով այս լուրը ներկայացնում են որպես տիեզերական մասշտաբի իրադարձություն եւ ադրբեջանական բանակի փայլուն գործողությունների վկայություն։ Անզուսպ մեկնաբանություններով ուղեկցվող այս հրապարակումները կայծակի արագությամբ հայտնվեցին բոլորի ուշադրության կենտրոնում, դառնալով Ադրբեջանում ամենաընթերցվածն ու քննարկվածը։ Հակառակորդի ճամբարում խելահեղ ոգևորություն է։ Ընդ որում էйֆորիան այնքան մեծ է, որ Ադրբեջանի նախագահն անձամբ ինքն է պատրաստվում իր զանգվածին ավետել Սանամյանին վնասազերծելու լուրը, Հայաստանի ազգային հերոսի երևակայական սպանությունը ներկայացնելով որպես փառապան հաղթանակ։ Դեմ չենք, իրենց իրավունքն է, պարզապես մինչև այդ մեր հերոսն է ցանկանում մի մեջբերում անել։ Հերթական անգամ հերթը հասավ ինձ, իբր ես հոդս եմ սնդել, իրենց պատճառով ես պետք է բանակորս թողեմ, գամ եթե դուս գամ, մետ էլ սրանք հասկանան, որ ես ողջ եմ, պենան, ողջ կամ ողջ է լինելու եմ, կուզեմ իրանց ոչխար զորքին փոխանցեն, որ մենք դեռ շատ կհանդիպենք, մի կուրախացի, ինձ դաշտ ջոջիս։